Հուլիսի 27-ը և 28-ը անցկացրու Գյումրիում։ Միացիր տոնական քաղաքի անցուդարձին ու դարձիր աննախադեպ միջոցառումների մասնակիցը։ Հուլիսի 27, ֆեստիվալը Գյումրիում։ Տեղական արտադրանքի տոնավաճառ, համերգ Շիրակի մարզի արտիստների և խմբերի մասնակցությամբ, և իհարկե Թաթեի երկար պատված մենահամերգը վարդանան հրապարակում։ Հուլիսի 28, Գյումրու տոնակատարություն, վաղ առավոտից տոնական միջոցառումներ, արհեստի ու արվեստի տոնավաճառներ, մանկական և երիտասարդական համերգային հարթակներ, թանգարանային միջոցառումներ ու ցուցահանդեսներ։ Շաբաթ-կիրակին Գյումրիում, միացիր քաղաքի տոնական անցուդարձին։